Գոյամարտ սերիալը ժամանակակից հայկական հեռուստասերիալ է, որը քայլ առ քայլ վերածվում է հասարակական մեծ քննարկման թեմայի։ Այն դիտվում է ոչ միայն որպես զվարճանք, այլ որպես ծանր, հուզական ու խորքային պատմություն, որը շոշափում է ընտանիքի, մեղքի, վրեժի, սիրո և մարդկային ընտրության ամենացավոտ հարցերը։ Սերիալը հենց սկզբից հասկացնում է այստեղ հեշտ պատմություններ չկան և յուրաքանչյուր կերպար կրում է իր ճակատագրի ծանրությունը։ Պատմության առանցքում մի ընտանիք է, որի կյանքը կոտրվում է տարիներ առաջ տեղի ունեցած ողբերգական դեպքից հետո։ Հայրը մահանում է դաժան ու անարդար ձևով, մայրը ծննդաբերության ժամանակ, իսկ երեխաները մնում են առանց ծնողների խնամքի։ Այդ պահից սկսած սերիալը բաժանվում է երկու ժամանակաշրջանի՝ անցյալ և ներկա, որոնց միջև կապը դանդաղ, բայց անխուսափելիորեն բացահայտվում է։ Այդ կառուցվածքը սերիալին տալիս է լարվածություն և խորություն, ստիպելով հեռուստադիտողին անընդհատ համադրել տեսածը նախկինի հետ։ Երեխաներից 3-ը մեծանում են պապի մոտ համեստ պայմաններում, բայց մարդկային արժեքներով հարուստ միջավայրում։ Մյուսը Մոսկվայում, օտար անունով, օտար ճակատագրով, ստի վրա կառուցված կյանքում։ Այդ երեխաները մեծանում են դառնալով ուժեղ, կամք ունեցող երիտասարդներ, որոնք կյանքում բռնցքամարտը դառնում է ոչ միայն մասնագիտություն, այլ նաև ինքնահաստատման, գոյատևման միջոց։ Ռինգը վերածվում է խորհրդանշական տարածքի, որտեղ բախվում են ճակատագրերը, անցյալն ու ներկան։ Սերիալի ամենաուժեղ կողմերից մեկը կերպարների հոգեբանական խորությունն է։ Այստեղ չկան միանշանակ հերոսներ, յուրաքանչյուր կերպար ունի իր ճշմարտությունը, իր ցավը և իր մեղքը։ Ավոն, ում մարմնավորում է Նիկոլայ Եղիազարյանը, այդ բարդ կերպարներից մեկն է։ Նրա կյանքի ընթացքը ձևավորվել է կորուստների ու մերժման մեջ։ Եղբոր մահից հետո հոր կողմից դուրս մղված լինելու զգացումը նրան դարձրել է փակ, դաժան ու հաշվենկատ։ Նրա երկակի կյանքը մի կողմից պաշտոնական ամուսնություն Էռնայի հետ, մյուս կողմից գաղտնի ընտանիք, ոչ միայն բարոյական անկման արտահայտությունն է, այլ ներքին քանդվածության նշան։ Էռնայի կերպարը սերիալի ամենահուզիչ գծերից մեկն է։ Նա կնոջ խորհրդանիշն է, ով ցանկանում է ընտանիք, երեխա և հանգիստ կյանք։ Նրա երազանքները բախվում են դաժան իրականության հետ։ Հատկապես, երբ պարզվեց, որ Էռնան ունի առողջական խնդիրներ ու բավական երկար ժամանակ պայքարել է քաղցկեղի դեմ, Ավոյի արածը նրա նկատմամբ իհարկե անարդար է։ Ավոյի կողմից կրած հոգեբանական ճնշումը, անտեսվածությունը և նվաստացումներն աստիճանաբար կոտրում են նրան։ Հեռուստադիտողը տեսնում է, թե ինչպես է հավատը փոխվում կասկածի, իսկ սերը ցավի։ Երիտասարդ հերոսների գիծը ևս առանձնանում է իր արդիականությամբ։ Նրանք ապրում են ներկայում, բայց կրում են անցյալի հետևանքները։ Նրանք չեն հիշում ողբերգությունը, բայց ապրում են դրա արդյունքներով։ Սիրային եռանկյունիները, ընտանեկան բախումները, փողի խնդիրները և ընտրության անհրաժեշտությունը նրանց կանգնեցնում են ծանր որոշումների առաջ։ Սերը սերիալում երբեք պարզ չէ, այն միշտ խառնված է վտանգի, զոհողության և սխալների հետ։ Տեսողական առումով գոյամարտը բարձր նշաձող է սահմանում։ Բռնցքամարտի տեսարանները նկարահանված են դինամիկ, իրական լարվածությամբ, մթնոլորտը, երաժշտական լուծումները և նկարահանումները սերիալին տալիս են մասշտաբայնություն և որակ։ Ամեն դրվագում զգացվում է մեծ աշխատանքի արդյունքը թե՛ ռեժիսորական, թե՛ դերասանական։ Դիանա Գրիգորյանի ձեռագիրն այստեղ հստակ է։ Սերիալը չի շտապում բացահայտել բոլոր գաղտնիքները, ինտրիգը պահվում է հաշվարկված, սյուժետային գծերը զարգանում են աստիճանաբար, իսկ ամեն սերիայի ավարտը թողնում է լարված սպասում։ Սա այն սերիալներից է, որտեղ հեռուստադիտողը ոչ միայն նայում է, այլ մտածում, քննարկում ու վերլուծում։ Գոյամարտը պատմություն է այն մասին, որ կյանքը մշտական պայքար է։ Պայքար ճշմարտության համար, սիրո համար, սեփական խղճի ու մարդկային դեմքի պահպանման համար։ Եվ հենց այդ պայքարն է, որ սերիալը դարձնում է հուզիչ ու իրական, իսկ հեռուստասերիալում իրադարձությունները էլ ավելի են լարվում։ Նոր գաղտնիքների բացահայտումներ, ինտրիգներ։ Եվ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Նշենք, որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է, այնպես որ բաժանորդագրվեք, չկորցնելու, առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Ինչպես արդեն նշել էինք, հայր ու որդի հանդիպելու են, բայց հայրը այդքան էլ միանշանակ չի ընդունելու որդուն այսքան տարիներ անց։ Եվ պարզվում է, որ որդին մյուս որդու գումարը վերցրել ու հանգիստ ծախսել է, իմանալով, որ
Նրա եղբոր որդին Մոսկվայում պայքարում է կյանքի ու մահվան դեմ։ Նա ինքն է խոստովանում, որ իմաստ չկար իր կյանքի գնով աշխատած գումարը նրա որդուն փրկել, երբ որ չէր փրկվի, բայց ինչպես երևում է, եղբոր որդին փրկվել է և հիմա նրա առջև կանգնած է։ Արդյոք իսկապես նա տեղյակ չէ, որ եղբոր որդին ողջ է, թե սա խաղ է, որը նա որոշել է տանել առաջ, ցույց կտա ժամանակը, բայց որ ամեն ինչ այսքան էլ պարզ չէ, դա հաստատ շատ շուտով նոր ու հետաքրքիր բացահայտումներ են լինելու, ինչ-որ մեկը կանգնած է այս ամենի հետևում, արդյոք Հունան է թաքցրել Մարկին ու այսքան ժամանակ պայքարում է, որպեսզի նա ի հայտ չգա և ոչ ոք չիմանա նրա գոյության մասին, թե ուրիշ մարդ, ցույց կտա ժամանակը, դե ինչ, մաղթում ենք ձեզ բարի դիտում ու սպասում ձեր կարծիքներին։